սառած տալ։ Սիրելի հետևորդներ, բարևներ, ողջույններ։ Հիմա բոլորդ էլ շատ զբաղված եք, նոր տարվա գնումներ, տոնական առևտուր, ես էլ քիչ-քիչ, կամաց-կամաց առևտուր եմ անում։ Այսօր լավ էր, Աշոտն էլ էր տանը, իհարկե բոլորով գնացինք խանութ, մեր գնումների որոշ մասը արեցինք։ Հիմա ցուցադրեմ։ Իհարկե մրգերը առել ենք, նկողում է, քիչ-քիչ եմ առնում, քիչ-քիչ, այսինքն քիչ-քիչ չէ։ Ոչ թե քիչ եմ առնում, այլ մաս-մաս եմ կատարում գնումները։ Այս տարի մի տեսակ այդ տոնական եռուզեռը չկա խանութներում։ Համենայն դեպս ես Վայքում այդպես եմ նկատել։ Լավ, ասանազո քիչ խոսի, գնումները արագ ցուցադրի, ինչեր ենք վերցրել։ Ուրեմն վերցրել ենք երկու հատ հավ։ Ո՞վ է սարքելու հավը։ Պապան։ Ոչ, ո՞վ է։ Ոչ։ Աշոտ։ Աշոտը իր բաղադրատոմսով, համեմունքներն էլ արդեն կա, առել է երկու հատ սառեցրած գաթայի խմոր, Նյուսվիքտ։ Ես սա փախլավա եմ թխելու, Լիլիթ, դիր սառցախցիկը։ Այսպես, անձեռոցիկներ, անձեռոցիկների տեսականի վերցրել եմ կանաչ գույն և կարմիր, այսպես աստղերով։ Ասեմ, որ անձեռոցիկներն էլ այն չէր տեսականին, թե հիմա ուշ են գնացել 25-ն է, բայց չէ, սիրուն է, այս երկու գույները կհամադրեմ։ Լիլիթ, դու տանում ես արագ, էսի տանում ես հյուրասենյակ։ Գնել ենք պանիր։ Էս, սա, էլի Մարիաննայի պանիրներից է, երևի հաստ ու բարակ, շատ ու քիչ։ Տարբերությունը դա է։ Էս սենց, Լիլիթ, էսա գա էդ իկրան ցույց տամ։ Լե տես ինչ ենք առել։ Իկրա։ Հա։ Լիլիթի սիրո իկրան, հա։ Էդ գցել ես, բան ես սարքելու։ Էլի կոկորդիլոսի իկրա է, սևը։ Հա, սև և կարմիր, քո դու սենց էիր, չէ՞ ուզում։ Բան, նոր տարին ես անելու։ Այո։ Կոկորդիլոսի ասում է։ Հա։ Այստեղ կանաչի է, հա, սամիթ եմ վերցրել։ Հետո էլի կվերցնեմ, ճիշտն ասած, համեմը պետրուշկան դուրս չեկավ, սամիթն էր լավ։ Սա սամիթ։ Այստեղ Լիլիթի շոկոլադը, Baby Fox, վերցրում։ Բանան, իհարկե սա ինձ թվում է չի մնա, հիմա կուտեն, հասած էր։ Արդեն Աշոտը մի հատը դե տարել է։ Եվ այս կարագից այստեղ ինչ է, սխտոր, էլի շոկոլադ, ինչ է, քաղցրեղեն է, քաղցր։ Այստեղ տես, օբլա։ Դե պարտադիր կոֆեները, կոֆեները պարտադիր։ Մակ կոֆե։ Ինչպես խաբում ժողովրդի։ Մակ կոֆե։ Հավի համար համեմունքը, որ Աշոտը մի հատ լավ կարմիր հավեսին սիրուն հավը սարքի։ Այս կոնֆետները պատռվել են տոպրակը։ Մի երկու տեսակ սենց կոնֆետ։ Հա, իհարկե էլի ենք առել կոնֆետներ։ Սա հիմիկվա ուտելու համար ենք վերցրել։ Աղ։ Մի քիչ, ինչքան է, ֆստուշկա, սա սև աղացած պղպեղ, այստեղ շաքարավազն է, թող մնա։ Էլ ինչ կա այս տոպրակների մեջ։ Ինձ շատ հետաքրքիր է, սրանից ոտք տալիս է։ Կգա, ոնց չի գա։ Սա եգիպտացորեն կոպոլիվա, մնացած ավելորդ է։ Մայոնեզ։ Չեմ սիրում։ Լիլիթի համար գարող, կանաչ ոլոռ էլի աղցանի համար, բուսայուղ։ Հա, Աշոտ։ Այստեղ ունենք, հա, պելե կոֆե, չունեին։ Էս կարմիրը համով այնի։ Հա։ Զեյթուն։ Կորիզով զեյթուն եմ միշտ վերցնում, որովհետև կորիզովը համով է ավելի։ Օղի։ Համար։ Փորձարկման համար օղի։ Իհարկե ես չեմ խմում պետական ոչ մի տեսակի օղի, չեմ սիրում։ Եվ սոյայի սոուս։ Հաստատ սոյա։ Հա, ոնց չէ, Աշոտ, վրան գրած է։ Վրան գրած է, ոնց չէ։ Էս սենց, մնացես մի սունկան, իհարկե այնտեղ արդեն կաղամբ ունենք, մսեղեն, ձու։ Ահա, արի պարտադիր մեր կտրոնները, պարտադիր պայման։ Էսի ասա Նազո, բեր այստեղ, սիրուն։ Հանի ու դասավորի։ Էս անգամ ինչու գնդևազի թթվասեր չկար խանութում, ինչու չկար, ոչ էլ են պաներից կար, որ վերցնեմ։ Ես էլ Մարիանայի թթվասեր եմ վերցրել, մածուն, գնդևազը չկար։ Հա, լամպ, որ մեկը տեսար դեկտեմբերի 31-ին կամ ամսի 1-ին լամպ, շկեքը լամպը վառվում է, այրվում է ու չի լինում։ Ես էլ չեմ կարող խոհանոցում մութ տեղը աշխատել։ Այստեղ պղպեղ է, բուլղարական, կծու պղպեղ։ Այսքանն ենք առել, Աշոտ։ Ինչը, ստե պեսոկ կա, այստեղ էլ ինչ ունենք։ Մսեղենն ա մեր, մսերն ա, դե այս սիգարետները անպակաս էր։ Չէ՞, առանց սիգարետ կյանք չկա։ Այստեղ հավի կրծքամիս են վերցրել, էլի սենց մսեր են, խոզի միս ա, ինչա, բոլորը հանել եմ, որ հալվի տեսնեմ, աղում եմ, ինչ եմ անում տոլմայի համար։ Ոնց գնացի, այս սիգարետներն եկավ առաջս, սրանք էս կողմ սուր դանակներ, այս սղոց դանակները շատ լավ, փայտիկներ։ Ահա, այստեղ տոլմայի կաղամբ եմ վերցրել, բարակ տերև լավն ա, տոլմայի կաղամբ և սա էլ ինչ ա, դրել ենք ջրի մեջ, սառը ջրի մեջ, հավի առանց ոսկոր ազդրամիս ա։ Հալվի աղանք, որ կոտլետ պատրաստենք։ Ահա, սառը ջրի մեջ ենք գցել։ Եվ այնքան սոված ենք, սրանք դնենք սառնարանը, ամեն ինչը, որը սառնարանի ա, դնենք սառնարան։ Բոլորն է սառնարանի ա։ Բացենք։ Սրանք մառազիլկա դնեմ, Աշոտ, հավերը։ Ահա, սրանք այստեղ։ Թող, ինչ ես հանում, թող։ Հետ է եկես։ Դուր, այս խմորները այստեղ արանքով դիր։ Հիմա դիր։ Դինենց անենք, որտեղ ա, էդ էլ էդ արանքը դիր։ Ձու, մայոնեզը, դի սառնարան դնել։ Արեսկո, արեսկո։ Ստոպ, տան բան, մամ։ Դուր։ Հոտն է, ավելի անուշ է հոտը։ Վերջինն էր, հա։ Սրանք ավելի լավն են։ Կոֆես է, կոֆեմ չի ուտում։ Իրա գլխի ճարը տենում է։ Ոնց քանդենք, հո, շուտ, սառը։ Տրակտորով։ Լավ է ստացվում է։ Վերցում ես, մի հատ փափուկը դնում ես։ Այսպես փաթաթեմ լավաշով, ան։ Ան, հեսա։ Ան։ Տար սիրուն կեր, տակից բռնիր, առանց սոկի կյանք չունենք։ Թուղթը վերցեց, նայեց վրան, որ ձկան իկրա է։ Ես վերադարձա տուն։ հրավառության եւ եղևնի լույսերի վառվելու արարողությունից։ Տանը ինձ շատ գործեր են սպասում։ Իհարկե կիսատ էի թողել։ Տեսնում եք, չէ, ինչքան միս, այս միսը այսօր ամբողջը Աշոտն է կտրել, որը խորովածի է, որը խաշլամայի է, որը տոլմայի, բլինչիկի, մի խոսքով, որն էլ կոտլետի։ Ասեցի կոտլետ չեմ անելու, բայց դե չգիտեք մեր հայերի բնավորությունը, ասում ենք, բայց հետո ասում ենք, չէ, տունա թող լինի, լիքը լինի։ Այստեղ ես, տեսեք, այս ամանի մեջ հեսա, էլի հեսա կմանրացնեմ, սա կստուգեմ համ էլ տեսնեմ, հո ոսկոր հանկարծ չկա վրաները, որ աղամ սա տոլմայի համար։ Եվ իհարկե տոլմայի սա տավարի միս է, այստեղ խոզի սալեր էլ կան, հիմա պարտադիր խոզի սալ էլ ես կաղամ տոլմայի հետ, կկտրեմ կաղամ, ավելի համովացնում է, շատ համեղ է սարքում խոզի սալը։ Ուրեմն անցնում ենք հերթով։ Էլի տավարի միս է, փափուկ մսեր են, մի քիչ էս առանձին կլցնեմ, առանձին կլցնեմ, որ բլինչիկի համար կտրատած փափուկ մսեր։ Այս մի կտորն էլ, տեսեք, սենց լավ հավեսին միս է, սա էլ աղ եմ հիմա դնելու, մի կտոր բաստուրմա սարքեմ, իհարկե նոր տարվան չի լինի, բայց դե երբ կլինի, թող այդ ժամանակ էլ լինի։ Իհարկե այս կտորն էլ ա լավ, բայց ինքը յուղոտ ա։ Մի քիչ հաստ լիներ, լավ կլիներ։ Այսպես էլի։ Սրանք կեսը կտրած ա, կեսը ոչ։ Այստեղ խոզի միս ա, Աշոտս ա կտրել, լավ կտորներ, խորովածի համար, սիրուն կտրել ա այդ, դե արդեն իր աշխատանքային փորձը այստեղ օգտագործում է տանը։ Լավ խոզի միս ա, այս մեկը ինչա մեծ թողել, այս մեկը մեծ ա։ Հա, կան կտորներ, որ մեծ ա, կտրատած չի։ Սա խոզի միս է, այստեղ սա խաշլամայի միս է, ոսկորոտ է, մի քիչ դե պարզ ա, չկա միս առանց ոսկորի, սա տավարի խաշլամի միսն է, սա էլ հիմա կլցնեմ, կդնեմ սառցախցիկը, սա էլ է հավի, ասել աշին ատվալը։ Հավի ազդրա միսն ա, ոսկորները հանած, սա էլ կոտլետի համար։ Պետք է տեր կանգնեմ, կտրեմ, սալերը կորելի ա, փոքր կտրատել։ Ոնց ես մայրիկ։ Շատ մրսած։ Թեյ էլ Մայրս։ Մայրս մի մայր հասարակ, հա։ Այդ անգիրը ոնց մայրս մեղք, այդ անգիրը չեն կարծել, բայց հիշում, կեսը հիշում եմ։ Որ չես անցել, ոնց ես հիշում։ Մայրս մեղք։ Մայրս մի մայր հասարակ։ Ազիզյաններից է նայել։ Հա, բա այն չես լսել, որ ասում է, մեր տան ծառան է մայրս։ Ոնց որ։ Մեր տան թագուհին է մայրս, հա։ Չի տենց ոտանավորել կա, Լիլիթ։ Հա, սուտ չեմ ասում, ախ, դու ինչ եք անցել։ Մեր տան ճրագն է մայրս։ Ո՞ր դասարանն է։ Մեր տան արեգակն է մայրս։ Բա, ինչու՞ չէ նաև մեր տան ծառան է մայրս։ Դու միկրոֆոնը միացրի, դու կամերան միացրիր կամավոր։ Կամավոր գևոր արծիվ։ Ինչ։ Կամավոր գևոր արծիվը, որն այդտեղ։ Գևորը, տենց էր։ Շատ Էս խես փոքրացնում։ Որ աղա մեքենան։ Մատե չեմ կտրի, արխային։ Կտրիր, կտրիր, էլի։ SMS-ով կգրես, հա։ SMS-ով կանես։ Հեսա դնենք էսի սառի։ Համեստուգում եմ ոսկորի կտոր մնացած չլինի։ Կա, հենը հանել եմ։ Սենց գործերի մեջ ենք, է, նոր տարի։ Չեմ ուզում, բերեմ, է, Երկու օր սանտավիկի մեջ ա մնացել, գույնը փախել ա։ Նոր տարի, նոր տարի, էս ինչ նոր տարի։ Դու գիտես ինչ լավ բան ա ծագեց գլխումս։ Ինչ, Աշոտ ջան։ Ինչ։ Միս խորովենք ուտենք։ Հիմա։ Հա, էդի վայրկյանական հիմա 10 րոպեանոց է։ Ինչ ես խորովում։ Իքիբիր։ Ինչով։ Խոզի մսով։ Ինչի մեջ անես։ Այն խորովածի բանի։ Այն չի լինի։ Խի չի լինի։ Աշոտ, մսերից կշտացել ենք ճիշտն ասած։ Հա, մի հատ է կշտաց։ Երկու հատ կշտաց։ Ուսրում։ Ան։ Սառուց, հա։ Էսի սենց կտրեցինք, հիմա մի փոքր դնեմ սառցախցիկը, որ ինքը սառի։ Սառի ու աղանք տոլմայի համար։ Խոսա, ինչ ես անում, Աշոտ։ Նեխելու ենք, նստենք որ ինչ։ Ինչ ես անում, բաստուրմայի, հա։ Չնայած ամանորին չի հասցնի, բայց դե բաստումրա է, էլի տունը թողնի, հա, ասել Լիլիթին, բաստումրա։ Ինչ։ Ասում է բաստումրա։ Լավ, որ այն թող մնա։ Ինձ մտան է չի կտրում։ Լավ։ Ինչ է ժամանակ ծախսում։ Հա։ Էլ չկա մեծ։ Հեսա կտոր։ Երկու պորսի կանեմ բլինչիկը։ Ինչ ես անում դրա։ Բոլա, թող մնա, արդեն սալ մեզ պետք չի։ Էլ սալ պետք չի։ Ասի լավ սառած է։ Հա։ Սրանք քիչ է սաղում։ Որը։ Էս սրանք։ Աղամ ինչ անեմ, թող մնա մարազիլկան։ Եվ կոտլետի միսն մանրացնենք, որ աղանք։ Ոչ թե շատ է։ Շատ է, բայց սխալեց։ Էլ երկու հատ էինք ուզում, չէ՞, առնել։ Հա։ Ես չէի ուզում կոտլետ անեի։ Դու ասիր։ Տակն են աղը լցնում, ամանի տակ աղլից, խոշոր աղ։ Լավ, լավ։ Ու այս միսը դնում ենք, այս մեկը, ու աղը։ Ոնց փոլեցնում վրան, էլի։ Այս, այս, այս։ Շատ դեռ է աղը, լցնում վրան։ Ոնց փող։ Ինձ թվում է այսքան բոլա, լավ։ Լավ, շատ պետք չէ, շատ։ Շատ է։ Շատ։ Ու հետո ընթացքը էլի ցույց կտանք։ Թեյ խմենք, մինչև միսը սառցախցիկում կսառի, որ աղանք արդեն։ Այդ խաղը էս ինն է։ Տոնական է, հա, ձմեռ պապի ես։ Դե գտարը մեջն է մտցել։ Դու մատնակաշ ես սիրում։ Ես լավաշով կուտեմ։ Կտրուի սիրում դիր լավաշի մեջ։ Դնեմ լավաշի մեջ միանգամից։ Չէ, հաջորդ կուճուր մատնակաշի մեջ։ Հիմա հերթը հասավ, որ մեր սաղացը մենք ամրացնենք, հավաքենք։ Պատրոնից է։ Հա, թույլ մի։ Պատրոնը տակ-տակ է։ Հիմա կոտլետի միսն էլ աղացինք և երկու անգամ եմ աղացել, սև բիբար եմ լցրել, աղ եմ լցնում։ Կարագ էլ ես անում։ Կարագը մեջն եմ դնում։ Մի քիչ կարմիր պղպեղ։ Մի հատ է քիչ է։ Մեկ ձու, չէ, քիչ չի, լավ է։ Եվ ինչպես տեսնում եք, լավ պետք է տրորենք։ Անպայման։ Ես պիտի երկու հատ սրանից ուտեմ։ Հա։ Չուտեմ։ Լավ չի։ Սոված եմ քնելու։ Լավ չի լինի, հա, որ չուտես։ Քանի տարով ուտեմ։ Հա։ Աշոտը անհամբեր է։ Աշոտը անհամբեր է։ Մի քանի հատ սարքում եմ, որ ոնց կարագ չենք դնում։ Այսպես կոտլետներ ա լինում։ Մի քանի հատ տապակենք, ուտենք։ Լավ խոհարար կլինես դու, Աշոտ։ Այ։ Լիտը։ Նեղանենք, մի հատին է տեղանենք։ Այ կնի, դու չես վառվում։ Չէ, ես տաքությունից բան չեմ անում։ Ուշադիր լի։ Լավ է, ժելեզն։ Այստեղ են ասում, չէ՞, բողազ, բողազ, ինչ որ տենաս, կդողաս։ Դանդաղ պետք է անենք, կամաց դնենք, որ չվառվի, որ վառվավ Աշոտը կխռովի։ Վայ, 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 մեկը վառի։ Մեկը վառի։ Չէ, լավ կարմրել է, չի վառվել։ Համ կոտլետ եմ սարքում, համ ժարիտում եմ, բա ինչ անեմ։ Անջատեցի։ Եղավ։ Կարմիր, խրխրթան, համով կոտլետներ։ Տանենք, փորձենք և գնահատականը տանք։ Իհարկե, շատ համեղ է լինելու։ Սիրելի հետևորդներ, որոշեցի մի փոքր էլ տոլմա պատրաստեմ։ Սա տավարի միս է, մի քիչ էլ խոզի սալ եմ աղացել ու կանաչին կտրատեմ, վերցրել եմ համեմ, սամիթ, մի փոքր էլ պետրուշկա։ Մսի հետ սոխը աղացել եմ։ Քիչ եմ դնում մի ուտելու, հա։ Հեն որ չմնա մի երեք օր տաքացնենք, ուտենք, առջևում էլ ամանորն ա, գիտեք, պարտադիր բոլորի տներում էլ տոլման կա, բոլոր տեղեր էլ հյուրասիրում են, հեն որ մի փոքր հիմա դնենք, մենք մեր ընտանիքով ուտենք։ Մի փոքր լցնելու եմ ռեհան։ Ծիտրոնը, ահա, մի գդալ տոմատ, մի փոքր կարմիր պղպեղ, այն որ ասում են հələ կանգնի փորձի համար դնենք, տենանք համեղ միս ենք առել, մի գդալ էլ աղ, իհարկե համը կստուգեմ նոր։ Յուղ չեմ լցնում, որովհետև դե գիտեք, խոզի սալով է։ Սա մի հատ այսպես խառնենք։ Մի փոքր տաք ջուր։ Ահա, այստեղ լցրեցի աղացած ձավար և բրինձ։ Այսօր միշտ էլ ես աղացած ձավար մի փոքր լցնում եմ, ավելի համով ա սարքում։ Արդեն ջուրը եռաց, ես սա լցնեմ կաթսայի մեջ, որ կաղամբը խաշեմ ու տոլման որ փաթաթեմ։ Թող էլ մի հատ ձեռքով լավ հունցենք։ Ահա եւ վերջ, անջատեմ, կաղամն էլ խաշվեց, մի հատ սառը ջրի տակ պահեմ, համ սառի, համ էլ այդ կաղամբի հոտը անցնի։ Հա, հիմա փաթաթեմ արդեն, այս կաթսայի մեջ եմ փաթաթելու։ Մամ, բա բինջը ե՞րբ ենք անելու։ Ամսի 29-ին, որովհետև կաթը այդ օրն ա մեր հերթը հասնում, 29-ին կանենք անպայման։ 29-ին բլինչիկի օր է։ Հա։ Պապան, բուդի, հավի բան։ Կանենք, Լիլիթ, հələ սպասի։ Հերթով, կարգով, ամեն ինչն էլ հերթով ա։ Տեսնենք, հաջողություն լինի։ Կաղամբները հանում են, թե ինչ են հանում, չեմ կարող ասեմ, բայց համեղ է։ Եվ մենք մեծերս էլ ինչ ենք ասում, ասում ենք ինչ եք կաղամբները հանում, կաղամբի մեջ է հենց վիտամինը, այդպես ենք ասում։ Մենք էլ մեր մեծերից ենք լսել, բայց դե մարդ ամեն բանջարեղեն, ամեն ինչ էլ պետք է ուտի։ Օրգանիզմը պետք է ամեն բանջարեղենների միջի վիտամինն էլ վերցնի։ Եվ տոլմային թթու շլոր եմ ավելացնում։ Շատերը կզարմանան, շատերն էլ ոչ, որովհետև իրենք էլ են լցնում։ Հա։ Օրինակ կողքիս կանգնած մարդը, այսինքն ամուսինը զարմացավ։ Չզարմացավ էլի։ Զարմացավ, իշու սաղ էլ թալես էլ, հա։ Այդ վայքում են գցում։ Չի, Արտաշը չի գցել։ Չէ, օրինակ։ Չի գցել։ Ոմաս չի գցել։ Ես տեղ եմ տեսել։ Այստեղից եմ սովորել։ Վայքի ավանդույթներից է։ Բայց ասեմ, որ շատ համով ասում է, յուրահատուկ համ ա տալիս։ Համով։ Տոլմանը քիչ եմ արել, որ խլխլեն։ Չէ՞։ Մի բանը, որ քիչ ա ալնում, հավեսով, տենց ախորժակով ուտում են։ Շատ ա լինում, էն չի լինում։ Ամելեսա մի քանի օրից այնքան տոլմա ուտեք։ Նոր տարի, նոր տարի։ Խոզի միս էլ ես խառնել, թե Խոզիս ալ, այո, այո։ Այդ չանջատես, այդ սոխառածը դնեն, թող եփվի, որ լցնեն վրեն ու եփենք։ Եվ կոֆե խմենք։ Մի գդալ էլ տոմատ, մի գդալ էլ կարմիր պղպեղ։ Խմար կոֆե։ Դե չսպասիր, կոֆե խմենք, հայ կոֆե մենակ, մենակ խմար գնացի։ Ահա, սոխառածը եղավ, անջատեմ, կաթսան տեղափոխեմ այստեղ, ահա, ու լցնեմ։ Շերշեր չեմ լցնում, որովհետև քիչ ա տոլման, այնքան է քիչ չի, հա։ Կիսատ, կաթսայով կիսատ եղավ, ջուր էլ լցնեմ ու եփվի։ Բարդ գործից պրծանք։ Այ հիմա մոռացել էի ափսեն։ Մի հատ էլ ափսե ենք դնում։ Պարտադիր որ տոլմաները չբարձրանան։ Սև հաղարծի կոմպոտ։ Գեղեցիկ է, չէ՞ գույնը։ Հա, տոլման էլ նարմանդ թող եռա։ Ես իրեն աղ եմ ջրի մեջ ավելացրել մի քիչ, թող եփվի։ 15 րոպեից պատրաստ կլինի։ Եվ հիմա ես փորձեմ տեսնեմ, եփվել է, թե ոչ։ Մի հատ փոքրիկը հանենք և ստուգենք։ Եթե ասում ենք բրինձը եփվել է, ուրեմն տոլման եփվել է։ Եփվել է բրինձը։ Ջատում եմ արդեն։ Տոլման պատրաստ է։ Այս ափսեն միջից հանենք, էլ հարկավոր չի։ Փակեմ, թող մի 2 րոպե մնա, նոր մեր հացը կուտենք։